Ալո, պան Զաքարյան, բարև ձեզ։ Պան Զաքարյան, Իլոնա Նազարյան լրագրող ձեզ հետ խոսում։ Պան Զաքարյան, ուզում ենք իմանալ, ինչ վիճակ է Մեղրիի Ադրբեջանից սահմանային հատվածում հայտնի համաձայնագրի ստորագրումից հետո, որևէ շարժ նկատվում է թե ոչ, եւ առհասարակ այդ սահմանազատումը որքանով է առնչվում նաեւ Մեղրիին։ Շուրնուղ որոտան, ասեք, ինչքան ով ընդեղին առնչվում է, դա նաև Մեղրիի ճանապարհն է, Մեղրիցիները այդ ճանապարհով մայրաքաղաքի հետ կապվում, այսինքն Շուրնուղի և որոտան նաև Մեղրիցիների խնդիրն է, այդքան ով, իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ Մեղրիի մասով, դեռևս մեր մոտ հարաձել չի այդ սահմանազատման աշխատանքները, բայց նաև բարեբախտաբար բնակավայրերին շատ մոտիկ տեղին չունենք, էլի վիճարկելի հարցեր եւ այլ։ Համապատասխան բալվոք վիճակը այսպես բան։ Իսկ տրամադրությունները ինչպես ամբողջ Հայաստանում, էլի։ Հունվարի 11-ին եռակողմ հանդիպման ժամանակ օրակարգային հարցերից մեկն էր նաև նոր կոմունիկացիաներ ստեղծելու հետ կապված հարցը, և քննարկվում է Մեղրի Նախիջևան այդ սահմանով երկաթգիծ ստեղծել դեպի Ադրբեջան։ Հետաքրքիր է, ինչ վիճակ է առհասարակ այդ ճանապարհահատվածը, ինչ վիճակում է այսօր, երկաթգիծ կա առհասարակ, թե չկային հին գծերը, ինչքանով են այսօր արդիական։ Աշխատած երկաթգիծը խորհրդային ժամանակներում գործող երկաթգիծը որոշակի կառույցները թունել, ինժեներական կառույցներ, էլի ոսկե վերաբերված թունելային, կամուրջային այդ կառույցները պահպանվել են, ինչ վերազուտ երկաթգծի ռեսերվերի եւ իր տակի այդ հենասյուներ են, շպաններ, էլի չգիտեմ ոնց հայերեն, դրանք ապամոնտաժված են, այսքանը պահպանվելու մասին։ Ինչ վերաբերում է ձեր մնացած հարցերին, կներեք, էլի ինֆորմացիայի ընդամենը մենք 20%-ին ենք տիրապետում, ընդամենը դեկլարատիվ հայտարարությունը, որ պետք է կառուցի, բայց թե ով է կառուցելու, ինչ ռեժիմով է աշխատելու, կայարան լինելու է, թե չէ, մաքսային ինչ ընթացակարգերով անցնելու, ոչ մի այդ տեղեկատվությանը չենք տիրապետում, դրա համար իմ կարծիքով հիմա կլինի գուշակությունների ժանրից, էլի, որ մեկ ես անձամբ կամ ցանկացած մարդ կարծիք ասի դրա վերաբերյալ, երբ որ կլինի վերջնական լիարժեք ինֆորմացիա, թե դա ինչ է իրենից ենթադրում, այն ժամանակ կարելի է կարծիք ասած, հիմա ժամանակի Պարոն Զաքարյան, իսկ ինչ իրավիճակ է հայ-իրանական սահմանին, բեռներ փոխադրվում են թե ոչ, նույն հաճախականությամբ թե ոչ առ։ Այդ արտաքին դիտարկումով ասել, որովհետև այդ տեղեկատվությունը պեկին երևի ճիշտ կլինի դիմեք, բայց աշխուժությունը երևի ավելի շատ, քան մինչև պատերազմը։ Պատերազմը կամ այդ պանդեմիան, էլի, հայերեն բառը չէի գտնում, կորոնավիրուսը, կորոնավիրուս, նորմալ շարժը կա բեռների մասով, քաղաքացիների մասով, ինչպես ամբողջ Հայաստանում այդ ռեժիմը դեռևս գործում է, բայց բեռների մասով աշխուժություն կա, տենց է երևում, էլի։ Պարոն Զաքարյան, Մեղրիին որպես այդպիսին սահմանազատումը ստայության դեռևս Մեղրիի տարածաշրջանին չի առնչվել։ Չգիտեմ, քարտեզը պատկերացնում եք, թե ոչ, այս նոր իրավիճակում արդեն Զանգիլյանը ազատ, մեր ազատագրած Զանգիլյանի շրջանում արդեն ադրբեջանցիներն են, եւ իրանք եկել տեղակայվել են սահմանի հայ-ադրբեջանական նախկին վարչական սահմանի հենց սահմանագծին, սահմանագլխին, էլի, որը չեզոք գոտի, ճիշտ է, որ վարչական սահմանն է լինում և երկու կողմերը պահպանում են չեզոք գոտի, իրեն պատկերացնելով դա տրամաբանությունը, կամ ավելի ճիշտ չեմ պատկերացնում ինչ տրամաբանության, որ վարչական սահմանի գլխին իրանք պետք է լինեն մերոնք հետ,
հիմա ընդեր են տեղակայված վարչական սահմանի գլխին։ Այո, հենց սահմանի վրա, սահմանագլխին։ Այսինքն առաջ են եկել ադրբեջանցիները, կարող ենք ֆիքսել դա։ Ես էսպես ասեմ, 93-ի թվականին, որ ես որ երբոր ինձ որ պոստում, որ մենք էինք կանգնած, հայկական զինվորները դեռևս միջև ազատագրել է, դա խոսքը Նռնաձորի դեպի Զանգելան հատվածին վերաբերում, որտեղ մենք էինք կանգնած հայկական պոստերն էր, հիմա այնտեղ տեղակայված են ադրբեջանցիները։ Ինքը գիտեք, բան չի, Իրանից ճիշտ ստրատեգիական եւ այլ նշանակություն չունի, բայց հողը մնում է հող, սահմանը սահման, մեր մաքուր հայկական տարածքը, էլի գտնում եմ, որ եթե ամեն ինչ արդար լինի, այդտեղ պետք է սահմանազատման ժամանակ հույս ունենք, որ կվերանայվի այդ իրավիճակը։ Իսկ որոշակի անհանգստություն կամ չգիտեմ ռեպլիկների կարգով առաջ եկած ադրբեջանցիներից լսել է, շփում չկա, մենք ասում ենք շուրջանքներ, չէ շուրնուխ որոտանում այդ ինչ կա, դա նաև մեղրեցիներին ա վերաբերվում, որովհետև ընդհանուր ամբողջ մեր բնակչությունը այդ տարածքով մայրաքաղաքի հետ կապը կամ Գորիսի, բայց ինչ վերաբերում է Մեղրի տարածքում, նախ աշխարհագրել են, այդպիսի տեղ չկա, երկրորդն էլ մեզ մի առավելություն էլ ունենք, ռուսական սահմանապահներ էլ կան այնտեղ տեղակայված մշտական, եւ չկա այդպիսի խնդիր։ Իսկ պարոն Զաքարյան, ով է ապահովելու անվտանգությունը հասարակ քաղաքացիների, այ դուք նշեցիք, որ դեպի Մեղրի, Գորիս այդ հատվածում խնդիրներ կան, հա, շուրնուխ որոտանի հետ կապված սահմանազատման արդյունքում խնդիրների առաջ են կանգնած, ըստ էության կարող ենք փաստել, որ ողջ Սյունիքը, այս պարագայում ովքեր են երաշխավորելու քաղաքացիների անվտանգությունը այդ ճանապարհ հատվածով երթևեկելիս։ Գիտեք, սահմանադրության օրենքներով մեր կառավարության համար առաջին պարտավորությունն է, որ քաղաքացիների անվտանգությունը պահպանեն, դա իմ կարծիքով մեր պաշտպանության նախարարության ազգային անվտանգության սահմանապահ ձեռքեր։ Այսօր դուք զգում եք, պարոն Զաքարյան, որ այդ անվտանգությունը երաշխավորված է այդ ձեր նշած կառույցների կողմից, քաղաքացիները զգում են այդ անվտանգությունը, որովհետև մենք տեսնում ենք շատ ժամանակ, որ գյուղապետերը, համայնքապետերն են այդ սահմանազատման արդյունքում ադրբեջանցի գեներալների, բանակայինների հետ ինչ-որ բանակցություններ վարում։ Դա դա եղել է, բոլորս էլ ականատես ենք եղել, բայց ես վերջերս էլի վիզուալ, էլի աչքով տեսածով եմ ասում, խորությամբ թեմային չեմ տիրապետում, բայց սահմանական սահմանապահ զորքերի կողմից մենք աշխուժություն ենք նկատում, շուրնուխում իրանց ներկայությունը ավելի նկատելի է դառել, հույս ունենք կարգավորվի, էլի ով պետք է, մեր սահմանապահները պետք է ապահովեն մեր սահմանի անվտանգությունը, այդ սիրովական կարգի գյուղապետով կամ համայնքապետով, դա ճիշտ ճանապարհ չի, էլի ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի, համայնքապետը, գյուղապետը իր գործով, սահմանի անվտանգությունը պետք է սահմանապահովի, հույս ունենք, որ դա իրականություն կդառնա։ Վերջին ժամանակներս մանավանդ ազգային անվտանգության սահմանապահների կողմից ակտիվություն տեսնում ենք։ Պարոն Զաքարյան, իսկ իշխանական պատգամավորների, սյունեցի պատգամավորների նկատի ունեմ, կապը մեղրեցիների հետ ինչպես եք տեսնում, ակտիվ կապի մեջ են, պարբերաբար գալիս են, տեղեկանում են խնդիրներից, խնդիրների լուծում տալիս են, թե ոչ, առհասարակ այդ կապը իրենց ընտրողների հետ ինչպիսին է, մասնավորապես Մեղրիի հետ։ Հեռախոսային խոսակցություն Արմեն Խաչատրյանը, հարցուփորձ, ինչով կարող եմ օգնել, եղել է, այն մնացած կողմից, որ ճիշտ ասեմ, համարյա չենք էլ ճանաչում, Կարեն Համբարձումյան կա, նրա ելույթն էլ լսելուց հետո, որ բաներ անում, այդ մարդկանց հողերը 30 տարի
զբաղեցրել եք, արոտավայրերը ինչ եք ուզում, դա նսելուց հետո մարդիկ ասելու ինքը նկատուն է ադրբեջանցիներին, էլ ճիշտ ասած ցանկություն էլ չունեմ և միայն իմ կողմից չեմ ասում, հետ շփվում եմ ազգաբնակցությունից, ցանկություն էլ չկա, անպտուղ այցելություն պետք է լինի, էլի, չգիտեմ, տեղյակ չենք իրանցից։ Այսինքն միայն Արմեն Խաչատրյան է, որ կապը պահպանվում է։ Այո։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ այնց, պարոն Զաքարյան։ Ձեզ։ Ստեղծին ձեզ։